Երեք աշխարհի տարբեր անկյուններում 100 հազարավոր մեր հայրենակիցներ ուշադրությամբ հետևում էին Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատում ընթացող զարգացումներին, հնչող ելույթներին, քվեարկություններին։ 35 տարի հետո ամերիկյան օրենսդիր մարմնի պալատներից մեկը քննարկման էր դրել հայոց ցեղասպանությունը ճանաչող, դատապարտող և դրա հետ փոխկապակցված բազում գործողություններ ենթադրող փաստաթուղթ։ 30 տարի հնարավոր չէր լինում նույնաբովանդակ փաստաթուղթ հասցնել նման բարձր մակարդակի քվեարկության։ Եղել են նման բազում քվեարկություններ, քննարկումներ, սակայն այս անգամ փաստաթուղթն այլ իմաստ ուներ։ Ժամեր շարունակ պրկված հետևելուց հետո սիրտ մաշող քվեարկության ավարտին ուրախության արդյունքներով, հոգու հանգստության, երախտագիտության զգացումներով էին լցված մեր հայրենակիցներ աշխարհի տարբեր անկյուններում։ Սոցցանցերն էլ ողողված էին քվեարկության արդյունքները պատկերող լուսանկարներով ու գրություններով։ Սա համակարգ չի, հեռուստացույցի երևացող կողմն էր միայն։ Հաճելին, գոհացուցիչը, ցանկացածդ որ տեղյակ լիներ վարակույրից այն կողմ կատարվողին, համամերիկյան այն զորաշարժին, ամերիկայի հայդատի հանձնախմբի, կենտրոնական հանձնախմբի ու ողջ երկրով ծրված մասնաճյուղերի, հազարավոր աշխատողների, կամավորների այդ օրվա դրա նախորդող ամիսների տկնաջան աշխատանքին այլ ապրում կունենայիք արդեն։ Գործում էր մի հսկայական մեխանիզմ, որն ունենալու համար հարյուրավոր միլիոնավոր դոլարներ պետք է ծախսի ցանկացած պետություն։ Թուրքիան ավելին է ծախսում, բայց ամեն պարագայում չկարողացավ դիմագրավել հայկական այդ լավային։ Տասնամյակներով մշակված, սերունդներով ամրապնդված, հարյուրավորների նահատակման գնով, դաշնակցության աշխարհասփյուռ կառույցների հետևողական աշխատանքով ձևավորված ու հատկապես 100 հազարավոր հայ կամավորներով ձևավորված հայդատի կառույցների ցանցը քայլ առ քայլ, բանաձև առ բանաձև, հատիկ հատիկ քաղաքական հանդիպումներով մոտեցավ մի կետի, երբ իր աշխատանքն արդեն փոթորիկ էր աշխարհի տարբեր քաղաքական բեմերում։ Դա իմ խոսքերը չեն, դա մեր հակառակորդի ճշտամուխ խոստն է հայոց ցեղասպանության ճանաչման համաշխարհային գործընթացի մասին։ Սա Թուրքիայում ասված խոսք է, այսպես է խոսել Թուրքիայի վերջին տասնամյակների լավագույն ու հեղինակավոր լրագրողներից մեկը, Մեհմեդ Ալի Բիրանդը, որը լրագրող լինելուց բացի լուրջ քաղաքական դերակատարում է ունեցել այդ երկրում։ 2005 թվական հունվար 4, Հազար Օսուն, Էրմենի ցունամիսի գելիոր, Հյուրետ Թերթում տպագրված նրա հոդվածի վերնագիրն է, որը հետո դարձավ թևավոր խոսք թուրքական լրատվամիջոցներում, թարգմանաբար պատրաստ եղնել հայկական ցունամին գալիս է, վերնագրված էր Հյուրետը այդ հոդվածը։ Նախորդին Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատում քվեարկված բանաձևն այդ աշխատանքի արդյունքն էր, որի ամեն մի մասնիկն առաջինն էր մշակված հայդատի հայկական կազմակերպությունների կողմից, ու մինչ շատերը դիտում էին քննարկում ամերիկյան կոնգրեսից մի քանի կիլոմետր հեռու գտնվող հայդատի հանձնախմբի շտաբում, Վաշինգտոնի գողտրիկ պատմական առանձնատներից մեկում այդ պահին զորահրամանատարներ էին դարձել ամերիկայի հայդատի հանձնախմբի ու գերասենյակների աշխատակիցները։ Անունները չեմ տալիս, որ որևէ մեկին իմ հարազատներից բաց չթողնեմ։ Հրահանգներ էին տալիս ողջ Միացյալ Նահանգների մայրցամաքով, որ կոնգրեսականին ինչպես շարժի ենթարկել, որին ինչ ասել, ինչպես համոզել, պարտադրել, որպեսի քվեարկի։ Կամավորների բանակ է դա, որ ունի նպատակ, գաղափարախոսություն, համոզմունք, թիրախներ, ծրագրեր ու գիտի հանուն ինչի է աշխատում։ Բանաձևն ընդունվեց նախորդին, հենց այդ սպահին, այսօր արդեն այլ հարցով են նրանք զբաղված։ Հատուկ այս օրերին Արցախի արտաքին գործերի նախարարին Վաշինգտոն են հրավիրել կոնգրեսի շենքում, այսօր արդեն Արցախի անկախության օրվա տոնակատարությունն են կազմակերպել բազում կոնգրեսականների մասնակցությամբ։ Մյուս օրն արդեն նորից շարունակելու են իրենց սկսած մեկ այլ նախաձեռնություն՝ Կալիֆոռնիա Հայաստան ուղի ավիաչվերթ ապահովելու համար ամերիկյան կառավարության վրա ճնշում գործադրելու։ Մյուս օրը մեկ այլ հարց, օրակարգն անսպառ է, երեկվա օրակարգը, որ հաջողությամբ լուծվեց, մեկ կամ երկու օր առաջ չէր, որ մշակվել էր, ամիսներ, տարիներ շարունակ մշակված գործընթաց, ու որի վերջնակետն արդեն անցնող շաբաթներին էր։
Գործի բերումով էի, որ պարբերաբար տեղեկանում էի ընթացքի մասին։ Ամբողջ օրը վարկյան գիտեի կանոնակարգային քվեարկությունների մասին։ 24 ժամ մեր հեռուստաընկերության, ինչպես նաև հայկական ցանկացած լրատվամիջոցի համար բաց էր Հայդատի գրասենյակի մամլոյ քարտուղար Էլիզաբետ Չուլջանի հեռախոսահամարը։ Գիշեր և ցերեկ չկար նրա մոտ։ Հայաստանում գիշեր էր, երբ Բանաձևն ընդունվեց, երբ արդեն առավոտ եղավ հայոց երկրում, կարծես պետք է պայծառ լիներ, լուսավոր լիներ, բայց արդեն տևական ժամանակ մեր երկրում լուսաբացն ու մայրամուտը կապ չունի, կաղջը, սևությունը անկախ ժամից գործում է, տիրապետող է, լույսը բացվեց, բայց սևացնելու գործը շարունակեց մնալ։ Իրար հերչը տանով անհասկանալի հայտարարությունների շարք էր սկսվել ներկայացուցիչների պալատում, իբր քվեարկածն օրենք է, թե Բանաձև։ Ինչ կապ ունի սրա հետ Հայդատի հանձնախումբը, հասան այնտեղ, որ իբրև վերջին պահին օդից իջած Թուրքիային ռուսների հետ մերձենալու համար ամերիկյան նախագիծ բնորոշեցին տևական աշխատանքի արդյունք փաստաթուղթը, փաստաթուղթ, որն անցել է երկար ժամանակ, որն ունի նախապատմություն, որի համար համատարած զորաշարժ է եղել, ասում էին քննադատում, որոշներն է ձեռքի հետ դահամարում լուսաճաճանչ առաջնորդի ձեռքի գործը։ Իհարկե զոմբիների մասին է խոսքը։ Հայդատի հանձնախմբում տասնամյակների փորձ ունեցող, Հայդատի համար ամեն միջոցով պայքարած Գիրո Մանոյանն էր այսօր լավասել։ Իր խոսքերը մեջ բերեմ։ Եթե մարդիկ կարծում են, որ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատը երկու ժամ զբաղեցնել է խաղուպարը, թող իրեն գնան, անեն։ Բայց այսօր ցանկացա խոսել միայն երեկվա գործի մասին ու լռեմ, ավելի ճիշտ հասկացողը կհասկանա։ Իսկ հիմա ցուցադրեմ արդեն երկար տարիներ իմ սենյակում պահվող ինձ համար թանկ նմուշներ։ Սրանք եռագույնի կտորներ են աշխարհի տարբեր անկյուններից։ Սա տարիներ առաջ այն ժապավենից է կտրված, որով բացումը կատարվեց Վաշինգտոնում Ամերիկայի Հայդատի հանձնախմբի գրասենյակի։ Սա արդեն Եվրամիության Դաշնակցության Հայդատի գրասենյակի Բրյուսելի գրասենյակի բացման արարողության ժապավենն է։ Սա էլ Դաշնակցության Մերձավոր Արևելքի Հայդատի գրասենյակի բացման արարողության ժապավենն է։ Բոլոր ընկերներից խնդրել էի կտոր-կտոր ուղարկել, սա ինձ համար շատ թանկ նմուշներ են։ Այնպես որ սպասենք այլ լուրերի, աշխարհի տարբեր անկյուններից նման լուրերի։ Հայդատի հանձնախմբերը մեր ժողովրդի զինվորներն են, ու անկեղծ ասած կներեք իմ սիրելի ընկերներ, Արամ ու Ռաֆի Համբարյան, Էլիզաբետ Չուլջան, Թերեզ Երիմյան, Արմեն Պետրոսյան, Արնի Չաղլայան, Քեյթ Նահապետյան, Տիգրան Խոդարյան ու ուրիշ հազարավորներ հայրենիքում հնչած թթու խոսքերի համար, մեր հայրենիքում, որի համար դուք չարքաշ աշխատում եք, մտելոր տատելությամբ ու ցինիզմով է հիմա լեցուն։ Դա էլ է անցողիկ ու գործն է անման, օն առաջ, մեր ժողովրդի կամավոր բանակ։ Լավ, մնացեք, մենք հանդիպենք արդեն վաղը, անկեղծ խոսելու համար։